Արմրու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն օրեր առաջ Դավիթբեկ փողոցում փորձել են սպանել հայտնի լեզվաբան ԵՊՀ դասախոս Փարանձե Մեյթիխանյանի ամուսնու Եղիշե Խաչատրյանի սպանության գործով մեղադիալ Արտաշես Չիչոյանին։ Դեկտեմբերի 5-ին հրապարակել էինք Երևանում վիճաբանություն ծեսկրտուք է տեղի ունեցել, որի ժամանակ հնչել էին կրակոցներ։ Շամշան Կետքոմը հայտնել էր, որ Դավիթբեկի փողոցում մի խումբ անձանց միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որն անուհետև վերածվել է ծեսկրտուքի, որի ժամանակ էլ հնչել են կրակոցներ։ Արդյունքում մասնակիցներից մեկը իր մոտ եղած հրազենով կրակոցներ է արձակել, ինչի հետևանքով Չիչոյանը ոտքի հատվածում մարմնական վնասվածք է ստացել։ Այս պահին պարզվում են դեպքի հանգամանքներն ու մասնակիցների ինքնությունը։ Արմրու լրատվականին հայտնի դարձավ, որ հրազենային վնասված ստացած անձը Արտաշես Չիչոյանն է, որը հայտնի լեզվաբան ԵՊՀ դասախոս Փարանձե Մեյթիխանյանի ամուսնու Եղիշե Խաչատրյանի սպանության գործով մեղադիալ է։ Հիշեցնենք, որ 58-ամյա Եղիշե Խաչատրյանը սպանվել է հուլիսի 4-ին, գործով մեղադրվում էին 5 անձ՝ Արտաշես Չիչոյանը, Արադ Նիկողոսյանը, Խաչիկ Քոսյանը եւ այլոք։ Եվ ահա, հենց Դավիթ փողոցում ցանկացել են սպանել Արտաշես Չիչոյանին։ Չիչոյանը 1 տարի առաջ էր հայտնվել ազատության մեջ։ Իսկ թե ինչու են ցանկացել սպանել Արտաշես Չիչոյանին, հին հաշիվներ թե այլ խնդիրներ կան կապված վերջինիս հետ, հուսանք այս հարցի պատասխանը կտա քննությունը։